Գիշերը թուրքական Ամասրա քաղաքի ածխահանքը պայթել է, մոտ 3 տասնյակ մարդ է զոհվել, ավելի քան 30-ը վիրավոր են, 11-ին տեղափոխել են Ստամբուլի հիվանդանոց։ Պայթյունի պատճառը դեռ չեն կարողանում պարզել մասնագետները, բայց որոշ թուրք պաշտոնյաներ կասկածում են, որ դժբախտ պատահարը հանքի ներսում գազերի այրման հետևանքով է եղել։ Թուրքիայի ներքին գործերի ու էներգետիկայի նախարարները Էրդողանի հրահանգով գիշերը դեպքի վայր են գնացել։ Ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուի խոսքով պայթյունի պահին հանքի ներսում մոտ 110 բանվոր է աշխատելիս եղել։ Բարձրաձայն լացում են անհետ կորած թուրքերի հարազատները։ Մինչև հիմա անհետ կորածների թվի մասին հակասական տեղեկություններ են ստացվել։ Ըստ պաշտոնական տեղեկության, հանքի ներսում 300 մետր խորության վրա այս պահին 49 աշխատակից կա, չգիտեն նրանցից քանիսն է ողջ։ Հասմիկ Սերոբյան, Հայլուր։ Սա սալիմ չկարելու երկիշը։